Երեկ Վրաստանը վերջին հրաժեշտը տվեց Իլյա II-ին։ Եռօրյա սգով վրաց ժողովուրդը իր ցավն ու ակնածանքը դրսևորեց պատրիարքի նկատմամբ, միաժամանակ իր խոնարհումը բերելով 326 թվականից պետական հռչակած իր կրոնի եւ եկեղեցու նկատմամբ։ Սա նաև գնահատական էր վրաց ինքնության պահպանման գործում եկեղեցու ունեցած անուրանալի դերին, նաև հանգրվան վերաիմաստավորելու ազգային համախմբումի կարևորությունը։ Պատրիարքի հուղարկավորությանն ու Սուրբ Պատարագին ամենայն հայոց կաթողիկոսի ներկայությունը բնական էր եւ պատշաճ։ Բայց քաղաքական եւ պարզ մարդկային խոհեմության փոխարեն ՀՀ իշխանությունները հերթական անգամ ընտրեցին անթույլատրելին, մեր օրերի տարեգրության մեջ արձանագրելով նվաստացման եւ ամոթի եւս մեկ էջ։ Նորին Սուրբ Օծություն Գարեգին II-ին քննիչը չարտոնեց մեկնել Հայաստանից։ Սա պաշտոնապես, բայց միթե ակնհայտ չէ, որ չարտոնեց անձամբ Փաշինյանը, քանզի նա է կառավարությունը, միաժամանակ գլխավոր դատախազը, հոգևոր բարենորոգիչը, կադրի բաժնի վարիչն ու քրեական գործեր կարճողը։ Վաղուց Հիչկոկի չավարտվող սարսափի եւ մղձավանջի ֆիլմ հիշեցնող մեր իրականության մեջ ոչինչ այլևս չի զարմացնում։ Եւ այնուամենայնիվ չեմ կարող ցավով եւ ամոթով չարձանագրել, որ այս կամայական եւ ապօրինի որոշումը ոչ միայն հայ առաքելական եկեղեցու նկատմամբ փոքրության, փոքրոգության եւ վրեժխնդրության հերթական քայլն է, այլեւ արգահատելի վերաբերմունք եղբայրական վրաց ժողովրդի, նրա կորստի նկատմամբ։ Սա նաև դիվանագիտական կարճատեսության ցցուն եւ աններելի ակտ է տարածաշրջանում դարևոր բարեկամ երկրի, սեփական եկեղեցու բացառիկությունը գնահատող վրաց ժողովրդի հանդեպ։ Սա նաև արհամարհանք է հայ ժողովրդի ավանդույթներին եւ արժանապատվությանը։ Այնքան կանխատեսելի եք, պարզունակ, որ ձեզ թվում է, թե վեհափառի կամ եպիսկոպոսների դեմ հարուցած քրեական վարույթներով կարող եք խոչընդոտել եպիսկոպոսաց կամ այլ հոգևոր ժողով, կամ ձեր մտքի ծայրով անցնում է, որ ինկվիզիցիայի կամ 37 թվի խայտառակ եւ մաշված մեթոդներով կարելի է սասանել 1700-ամյա հայ եկեղեցին կամ մեր հավատը նրա նկատմամբ։ Եվ գիտեք ինչն է ցավալի, որ չեք գիտակցում, թե ինչ հարված եք հասցնում երկրի վարկանիշին, տարբեր միջազգային հարթակներից հերհյուրանքներ տարածելով եկեղեցու, նույնն է թե հայ ժողովրդի հասցեին։ Իսկ իշխող ողջ վարչախմբում չի գտնվում գեթ մեկը, ով համարձակություն կունենա ընդվզելու այս ոչ քրիստոնեական, ոչ քաղաքական, ոչ դիվանագիտական, ոչ պետական քինախնդիր վարքի դեմ։ Իսկ ուրախ ավտոբուսում աշխարհը հավերժական ճոճք է թվում, բայց փորձեք ընկալել դրանից դուրս գտնվող իրողություններն ու աշխարհը, ուր ոչ մի ներողություն կամ ծնկաչոք աղոթք չի ջնջի ձեր մեղքերը։